Անբան կինը Պորտուգալական հեքիաթ Գնում էր մարդը գյուղամիջյան ճանապարով գյուղից գյուղ եւ թակում էր պատուհանները Գյուղացիներ դաշտ գնացեք ցանելու ժամանակը եկավ Բանջարանոցը կարքի բերելու ժամանակն է Ոչ մի տուն նա բաց չթողեց Այսպես են պատմում Տեժու գետի հովտում ապրող գյուղացիները Մարդն արդեն շատ ծեր էր Մորուքը սպիտակել է Քանի տարի է ճանապարհներ եմ աշում, բա չծերանար? Ոմանք պատմում են, իսկ դյուրահավատներն ու երեխաները հավատում են, թե իրոք, գարնանը երկարամուրուս մարդ պապիկը տնից տուն է անցնում և պատվիրում բոլորին աշխատանքի գնալ։ Մի երիտասարդ գյուղացի ամուսնացավ, սակայն նրան այնպիսի ծույլկին էր բաժին ընկել, որը ոչինչ չէր ուզում անել։ «Միթե անգործ նստելուց չես զանձրանում», ասում էր նրան ամուսինը։ Մի ճախարակ վերցնեիր, թելմանեիր, սակայն ծուլկինը պատասխանում է. Դե ես վաղնել կհասցնեմ մանել, այսօր ինձ աշխատել չի կարելի, այսօր քրոջս անվանակոչության օրն է։ Եվ ամեն օրվա համար նա չաշխատելու պատճառ էր գտնում։ Մեկ թե ձեռքն է ցավում, մեկ ոտքը, մեկ հարևան գյուղում տոն է։ Այսպես անցավ ձմեռը, անցավ հունվարը, ահա փետրվարն էլ վերջացավ։ Ի վերջո գյուղացին հոգնեց կնոջը ծալած ձեռքերով տեսնելուց։ Զգուշացիր, հա, վաղը մարտի մեկն է։ Հաստատ ծերուկ մարտը քեզ չի հավանի։ Կինը միայն ուսերը թոթվեց։ Ես քո մարտից վախեցողը չեմ։ Առավոտից ցինկե կացաները կդնեմ դրան առաջ, որպեսզի արևը սպիտակացնի։ Մարտը կացաները կտեսնի, կուրախանա, ինձ կգովի, որ ես այսպես սրտաբաց եմ ընդունել իրեն։ Ամուսինը պատասխանեց։ Իսկ քեզ չի թվում, որ մարտամիցն ավելի շատ կուրախանա, եթե քեզ թելմանելիս տեսնի։ Կինը ոչ մի պատասխան չտվեց։ Մինչև երեկո նստեց այգում, իսկ հետո փափուկ անկողնու մեջ անհոգ պարկեց ու քնեց։ Սակայն ամուսինը բնավել չքնեց։ Նա մի հին խալաթ հագավ, երկար սպիտակ մորուս սարքեց, ձեռքն առավ մի ոստոտ փայտ եւ տնից կամած դուրս եկավ։ Եվ ահա մարտի մեկը եկավ։ Կինը հագավ իր ամենալավ շորը։ Տան առաջ շարեց մաքուր կացաները և նստեց դրան մոտ։ Զուգված, հանգիս, շատ գոհ իրենից, որ այդքան ճարպկորեն պիտի խափի ծերուկ մարտին։ Նա սպասում է, թե երբ պիտի մարտամիսը գա։ Վերջապես տեսավ, որ տանն է մոտենում երկար սպիտակ մորուքով մի անծանոթ ծերունի։ Եվ իսկույն գլխի ընկավ, որ ծերուկ մարտը հենց դա է։ Նա գլխով բարևեց ծերուկին և հարգալից ասաց. «Բարև ձեզ, սենյոր մարտ»։ «Բարև գեղեցկուհի»,  պատասխանեց ծերուկը։ Ապա նայեց կացաներին, գիտեց հոնքերը և խիստ ձայնով հարցրեց. «Պատասխանիր, ինչու չես աշխատում»։ «Ինչպես թե չեմ աշխատում, սենյոր մարտ»,  վրա տվեց կինը։ «Ես աչք չեմ փակում, մի ռոպե հանգիստ չունեմ, չեք տեսնում ինչ է, վաղն առավոտից ես կացաներն եմ սպիտակեցնում»։ Նա շատ լեզվանի էր և մի ժամ շարունակ կարող էր խոսել, սակայն ծերուկը ընդհատեց նրան։ «Մի խորամանկիր», վրդովեց նա։ «Դու չես սպիտակեցնում կացաները, այլ արևն է սպիտակեցնում, իսկ դու ձեռքերը ծալած նստած ես. Բայց եթե ամուսինդ քեզ աշխատել չի սովորեցրել, ապա ես ինքս գործի կանցնեմ»։ Այսպես ասաց մարտամիսը և իբրև իր խոսքերի հաստատում ոստոտ փայտով թակեց անբանին։ Երբ կինն ուշքի եկավ, ծերուկն արդեն չկար։ Նա վազեց կրպակ, ճախարակ գնեց և նույն պահին էլ գործի անցավ։ Տուն վերադառնալով ամուսինը տեսավ, որ կինը խնամքով թել էր մանում և արդեն մի կծիկ մանել էր։ Նա ձևացրեց, թե իսկապես զարմացել է, բացականչեց. «Վա, կնիկ ջան, այ դու ապրես, տեսնում ես, որ ուզում ես կարողանում ես, մարտ ամսին իսկական գործով ես դիմավորել»։ «Դե նա արդեն եկել է», ամոթխած պատասխանեց կինը։ «Ինչի մասին էիք խոսում»,  հետաքրքրվեց գյուղացին։ «Օ, նա շատ սիրալի սենյոր էր, մարտը, սակայն ասաց, որ գերադասում է, երբ իրեն թելի կծիկով են դիմավորում, ոչ թե տան առաջ շարված կացաներով»։ Այսպես պատասխանեց նա ամուսնուն, իսկ գյուղացին մտածեց. «Չէ, իզուր չի տնետուն անցնում մարտամիսը, իզուր չի թակում պատուհանը,
եւ անտեղի չեն ամեն գարուն տեժու գետի հովտում ապրող գյուղացիները հիշում նրան։